Բալե բոլորին ժողովուրդ են ներբարի գալուստ I am from Armenia Alik այսօր բացելու ենք 3 հատ կոնտեյներ, ինչպես ասել էին Goldberg Skill video-ի տակ հավաքում ենք 10 լայք ու կտեսնեք կոնտեյների վիդեո։ Ի դեպ մեր հետ է Բասը, այսինքն Ազատը, Բալևիաս։ Բարի ու ձեզ։ Ահա։ Ի դեպ ասեմ, հեսա այս մեր սայթի լոգինը փոխելու ենք, չգիտեմ երբ, բայց անպայման փոխելու ենք։ Չեմ ուզում ասեմ ինչ լոգին ենք դնելու, որովհետև կհայտնվեն ապիժնիկներ, այդ լոգինը կդնեն, որ չկարնանք բանանենք, բացենք։ Ազ ինչ դնեմ, մյա տասը էլի։ Դիրխանտեր երևի։ Հա, հետո։ Ռելս, ըհն, ու գլինա գույնը, Զաշիտան 0 կդնես։ Գլինան, հեսա։ Զաշիտան դնենք 0։ Սյո ժողովուրդ ջան, դե ինչ։ Գնացինք առաջինը 125-ը նիտրո։ Փոխենք թե նույնը բացենք։ Հələ մտի տենանք ինչ ունենք Պուշկեքից բաբշե։ Պուշկեքից։ Պուշկեքից, Պուշկեքից։ Լավ, այս անգամ հələ բանով բացի, ժիգայով բացի։ Ժիգա։ Խանտեր, ասես։ Մի հատ լավ, այս անգամ վասպով բացի, մյուս էլի խանտերով կբացես։ Դնեմ մի հատ կանաչ կրասկեն։ Դե դիր։ Ես լսել եմ, որ այս ամեն ինչը կապ չունի իրար հետ։ Էսի պրոստը նենց է, որ իրանք ադմիններն են գցում այդ ամեն ինչը, նայ էլի դեբիլություն։ Հենա եկեք մի հատ այսպես բացենք։ Այսի ասում են, որ ինչ որ լավ, առաջ ինչ որ լավ խաղա այս բանը։ Ուլեյով բացի, ուլեյով բացի, դրանով չբացես։ Էշուցն է դա։ Բացեմ մոլոտ, այսպես Զաշիտանել, այսի, այսի կոմպլեկտա, չէ՞։ Հա, այդտենց բացի, լավ։ Դե 300 կրիստալ ապսոս։ Լավ ժողովուրդ ջան, այսքան է պատրաստել ձեր համար։ Ազատի ալիքը կգտնեք ապեսանյա հատվածում, կբաժանորդագրեք անպայման։ Իդեպ ասեմ, Ազատն է ինչքան վիդեո նկարում ենք, ինքն է մոնտաժանում։ Դե ինչ, հաջողություն ստեսցում։ Հաջողություն։